Գույների միախառնում էմոցիաների յուրովի արտահայտման համար քաղաքագետու միջազգային իրավունքի մասնագետ Արմինե Առաքելյանն առաջին ցուցահանդեսում ներկայացնում է մտքերն ու զգացմունքները, որոնք կարել է չօգտագործելով վրձինը։ Արմինե Առաքելյանի համար նկարչությունը հոբի է, կյանքի տարբեր փուլերում նա նկարել է ու դրանով ինչ-որ խնդիր լուծել։ Երբ որ սկսում եմ ցանկանալ նկարչություն անել, իմ կյանքի պարզապես առանցքային փուլ եմ փոխում։ Հիմա կարողա դա ջեոգրաֆիկ չի, Շվեդիայից Հայաստան գալ, այլ պարզապես կյանքի իմաստով հայրենիք էի գալիս էլ, հիմա էլ ինձ թվում է մի ուրիշ թռիչք եմ։ Տարիների ընդմիջումից հետո Արմինեն սկսեց նկարել ծանր հոգեբանական ապրումներից հետո։ Ենթարկվել եմ և շարունակում եմ ենթարկվել համակարգի կողմից, կասեի, խտրականության և հալածանքի։ Ես անցյալ տարի մայիսին 17-ին ուրեմն հրապարակի շատրվանը մտա լողացա, որի հակադարձ եղավ հանրային կտանք և իմ արժանապատվության խոցում 3 ժամ, հետո Նուբարաշենի հոգեբուժարանում կտանքներ եւ այլը։ Այս ամենը սակայն ավելի են ուժեղացնում Արմինե Առաքելյանին, նա բաց հայտարարում է, երբեք չի հեռանալու Հայաստանից։ Ես հայրենիքը կերտում եմ, ես չեմ վերադարձել, որտեղ ես այդտեղ չեմ ծնվել, մեծացել, ոչ էլ եկել եմ, հուզվել եմ եւ այլն։ Ես իմ պատկերացում ունեմ հայրենիքի եւ այդ հայրենիքը կերտում եմ, դրա համար մի ժին էի ստեղծել, որտեղ քաղաքացիություն պիտի լինի։ Իր պայքարի ընթացքում չստանալով հոգեբանական աջակցություն, Արմինեն այսօր ամեն կերպ փորձում է աջակցել քաղաքացիական պայքար մղող 53 քաղբանդիարկյալներից 5-ին, որ ես անձամբ գիտեմ, այդ 5-ը այստեղ որ եկավ, խնդրելու եմ գուզեն պատկամ, սոլիդարության պատկամ, նկարչության եւ այլն անեն, հետեւը որ տանք իրենց ընտանիքներին պարզապես սոլիդարության նշան։ Ցուցահանդեսի ընթացքում Արմինե Առաքելյանի կտավները նաեւ վաճառքի էին ներկայացված, վաճառվել են միայն 3-ը։ Արմինեն որոշել է իր նկարները տանելու է վերնիսաժ, վաճառելու։